Զինաների պահանջը մնում է նույնը Ժիրար Սեֆիլյանի եւ զինաների զեվակետմամբ՝ մյուս բոլոր քաղabandարքյալների ազատ արձակումը ինչպես նաեւ իշխանափոխություն։ Պարեկապահակային գնդի գրավման դեպքում հրիսի 17-ի հราวոթյան զոհվեց նշված գնդի փոխհրամանատար Արթուր Վանոյանը, իսկ երեք ոստիկաններ՝ ոստիկանության գնդապետ Արամ Հովանիսյանը, փոխգնդապետ Հրաչ Խոստեղյանը, ոստիկանության յենթասպա Գագիկ Մկրտչյանը վիրավորվեցին։ Սասնածրերից վիրավորվեց Ջոկատի Անտամ 26-ամյա ինչպես լարված էր հուրիսի 20-ին, երբ ցուցարարների եւ ոստիկանների միջեւ տեղի ունեցան բախումներ, գիրարվածին լուսաձայնային նրնակներ այն բանից հետո, երբ ցուցարարների զոմանք քարեր նետեցին ոստիկանների ուղությամբ։ Այս գործողությունների հետևանքով հուրիսի 20-ի լույս 21-ի գիշերը մայրաքաղաքի տարբեր բուժկենտրոններ տեղափոխվեց 51 անձ, ինչպես ոստիկաններ, այնպես էլ քաղաքացիներ։ Նույն գիշերվա ընթացքում Բերման ենթարկվեց 136 անձ, որոնցից 16-ը ձերբակալված հարուցված քրեական գործի ժանակներում։ Ավելի ուշ վս մի քանի անձին, որոնք մեղադրվում էին խմբի հետ հանձավոր կապեր ունենալու կամ զանգվածային անկարգությունների հրահրման համար։ Անազատության մեջ պահվող ոստիկաններին ազատ արձակելու նախորեին Հանրապետության նախագահը իրավապահ մարմինների ղեկավարների մասնակցությամբ խորհթակցության ժամանակ հայտարարել է, որ Հայաստանում բռնի ուժով հարձակումով եւ պատանդ վերցնելով հարցեր չեն լուծվելու եւ կոչ արել զինված խմբին ժամ առաջ վայր դնել զենքը։ Այս իրավիճակի հանգուցալուծումը պետք է լինի Հայաստանի եւ մեր հասարակության պետության ասունության կարևորագույն քննություն։ Ոստիկանության բարեկապահական գնդի տարածքը գրաված զինալներին կոչ եմ անում ծուսաբերել զսպացություն եւ ընцата դիջ գործողություններով չվտանգել ուրիշների կյանքը կոչարեց նախագահ Սարգսյանը իրավապահ մարմինների ղեկավարների նախագահը հանձնարարեց գործել խստագույն զսպացական ողնքի շրջանակում ինչպես նաև ձեռնարկել հնարավոր բոլոր միջոցներն իրավիճাকին վերջնական խաղա խանգուցալուց ու տալու համար ստեղծված իրավիճակի վերաբերյալ տեսակետ ներկայացրեց նախկին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հույս հայտնելով որ Ժիրայր Սեֆիլյանը սարը կդատի եւ ողջամիտ որոշումներ կկայացնի խնդրի վերաբերյալ խորենացի փողոցում ծ ություններ ունեցան նաև ակտիվ միջազգային արձագանք։ Ռուսաստանի արտգործնախարարությունը եւ միացալ նահանգների պետքարտուղարությունը դատապարտեցին Զենքի միջոցով ոստիկանական շանկի գრავումը։